Քրդստանի բնակիչները ակտիվորեն մասնակցում են հանրաքվեին։ Շատերը չեն թաքցնում արհամարանքը Եվրոպայի և հարևան պետությունների դժգոհության նկատմամբ։ Վարչապետը առավոտյան հատուկ հայտարարություն արեց, որ չպետք է վախենանք Իրանի ու Թուրքիայի սպառնալիքներից և կատարենք մեր ճիշտ ընտրությունը։ Քրդական լրատվամիջոցները կոչ են անում հանրությանը անպայման մասնակցել հանրաքվեին, քանի որ դա պատմական պահ է քուրդ ժողովրդի համար։